կային եւ ինչ էին փնտրում ձեր տանը եւ այս պրոցեսը ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք։ Այսօր Հոբելյանական, չեմ հիշում որ երրորդ խուզարկությունն էր մեր տանը։ Հա, շնորհակալություն։ Էլի ինչ որ նախորդ անգամները, չգիտեմ, բան են գալիս։ Ինչ որ բաներ արել են։ Ինչ որ կարող է այն բաները, ինչ որ իրանց կարար հետաքրքրել, բայց ամեն անգամ նույն պատմությունն է, տենց ինչ որ Չէ, ոնց որ ինչ որ բան տենց չվերցրեց։ Հա, հա։ Իսկ ինչքան տևեց։ Բան չի էլի, ոնց որ տեխնիկական ավելի շատ նախաքննական պրոցեսով պայմանավորված կան սահմանափակումներ, բայց կարող եմ ասել, որ ինչ որ բան չեն տարել։ Դուք ինչ եք մտածում, կներեք, դուք ինչ եք մտածում, պարոն Կարապետյան, օգոստոսի 2-ին, երբ Ազգային ժողովը գումարվի, հետո դատախազը կգա ձեր հետևից, թե ոչ։ Չգիտեմ, կարա գա, կարա չգա, ոնց իրանք ուզում են։ Իսկ դուք այս ամբողջ պրոցեսի հետ կապված ինչ գնահատական ունեք, պարոն Կարապետյան, Դե ինչ եք պարզ արտահայտված քաղաքական գործունով, քաղաքական գործունեությամբ զբաղվող մարդկանց փաստորեն արգելվում է քաղաքականությամբ զբաղվել։ Ուղղակի ամեն ինչի պատճառը քաղաքականությամբ զբաղվելն է։ Չկա որևէ այլ պատճառ ու սա է հիմնական այն ամբողջ այս պատմության հիմքը։ Ուզում է ասել, որ մարդ քաղաքականությամբ չզբաղվի, բացի իմ կողմից նշանակված սատելիտներին։ Դա այդպես չի կարող լինել, որովհետև մենք պետք է մեր երկրում քաղաքականությամբ զբաղվենք, որովհետև ինքը սխալ ճանապարհով է տանում, ինքը հիմա էլ է սխալ ճանապարհով տանում։ Մեր հասարակության մեծ մասը արդեն համաձայն է, բայց ինչ որ մաս իրեն դեռ աջակցում է, բայց չգիտի, որ սխալ ճանապարհ է մարդը տանում։ Այսինքն սրում է հարաբերությունները։ Երեկվա իր խոսքերը հիշում եք։ Երեկ մի քանի միլիարդ մենք պահանջ ունենք, ինքը սրում է, նույն ձև ինքը Ադրբեջանի նախագահի հետ էր այն ժամանակ խոսում։ Ինչ եղավ, ինչ ստացանք, ինչ կերանք։ Երեկ էլ հիմա սրում է ուրիշ երկրի, Ադրբեջանից 30-40 անգամ մեծ երկրի հետ հարաբերություն։ 30-40 չէ, կնեք, 120 անգամ մեծ երկրի հետ։ Կոնկրետ որ Ասածս երեկվա նկատմամբ։ Երկաթուղու հետ կապված, այլ բաների հետ կապված սրում է հարաբերությունները երկրների հետ, այն ձևով, ինչ որ սրել էր Ադրբեջանի հետ, ինչը բերեց պատերազմի։ Կար, սրված էր Ադրբեջանի հետ հարաբերությունը, բայց առիթ է տալիս։ Մենք դեռ չենք մարսել են մի թշնամուն։ Ինչու է նոր թշնամի ստեղծում մեզ համար։ Թող պայմանավորվի, չի կարողանում պայմանավորվել, նախորդ անգամ էլ չէր կարողանում պայմանավորվել։ Մեր հաշվին է էդի անում, ինքը էլ իր թիկնապահներով քայլելու է։ Էդի մեր ժողովրդի հաշվին է։ Հիմա այն մարդիկ, ովքեր իրան ծափ են տալի, հարգելի հայրենակիցներ, ով որ այս պահին Փաշինյանին ծափ է տալի, ասում է, այս, տեսեք ինչ, չգիտեմ, հակա այս երկրի քայլ արեց բան, նույն մարդիկ ծափ էին տալի 2020 թվականի պատերազմից առաջ։ Պարոն Կարապետյան, բայց Ու բերեց այդ հետևանքների, չի կարելի աշխարհի հետ էմոցիայով խոսել։ Աշխարհի հետ պետք է հավասարակշռված, որ երկրորդ անգամ չառերեսվենք նրան, ինչ որ առերեսվեցինք։ Բայց ասում է, որպես գործընկեր Ռուսաստանի հետ հարաբերություններում ինչ վատ բան է արել Հայաստանը, ասում է, Ռուսաստանը ըստ էության Ասեմ, խնդիր է ասեմ, տեսնում, ասեմ։ ավարտեմ, պարոն Կարապետյան, ասում է, Ռուսաստանը ըստ էության խնդիր է տեսնում այն հարցի հետ կապված, որ Հայաստանը տարբեր երկրների հետ հաստատում է ռազմավարական գործընկերություն, որ փորձում է քաղաքական ու տնտեսական այլընտրանքներ Այդ խնդիրները Արդյոք սա հիմնավոր չի։ Այդ խնդիրներով թող գնա, բանակցի, պրոցես գտնի, ճանապարհ գտնի, լուծում գտնի իրավիճակում, ոչ թե բերի սենց էլի մի քանի, որ երրորդ անգամ արդեն տուպիկի։ Թող գնա բանակցի։ Էսի մեթոդա տենց հարաբերություններ հաստատելու համար բողոքելով չի։ Մենք արդեն անկախ երկիր ենք։ Մենք պետքա կարողանանք ճիշտ համ հեռավորություն սահմանելուց ճիշտ անենք, համ էլ այնպես չանենք, որ վաղը մյուս օր ավելի սրենք իրավիճակը։ Ու մի բան էլ մի անգամ ասեցի, մի անգամ էլ եմ ուզում ասեմ, այն մարդիկ, ովքեր հիմա ծափ են տալի այս սրացմանը, ծափ էին տալի նաև Ադրբեջանի 20 թվականից առաջ Ադրբեջանի հետ սրացմանը, ու հետևանքներից հետո էլ ասում են, հետևանքներից հետո ասում են պետությունը այս ճանապարհով գնաց, խի գնաց, մենք մեզ խղճում ենք։ Մեզ խղճալ պետք չի, պետք է ճիշտ քաղաքականություն վարել։ Երկրորդ բանը, երեկ ինչ որ բարեգործության հետ կապված հայտարարություն է արել։ Ինչ անենք, այո, ինչ անենք, չանենք բարեգործություն, իրապես բռնենք մարդ, բռնել տանք ամբողջ օրը, երեխեքին առանց հեր մի քանի ամիս թողենք, հա, ինչ անենք։ Մարդ բռնել տանք ամբողջ օրը իրապես, որ լավ զգանք, որ ինքը ասի, «Էդի լավ է»։ Մի հատ ցույց է տալիս, որ այդ փորձը իրապես ինքը ավել լույս է գրել դպրոցների վրա։ Իրապես կպատասխանեմ։ Իրապես պետք է ուղղակի նստեինք հայկական ժամանակի գրասենյակում ու բոլորի անունով բան գրեինք, թե ինչ որ քայլ անեինք։ Ինքը դեռ հարկերի առումով խնդիրներ ունի, շատ լրատվամիջոցներ էս պահին այդ խնդիրները չունեն։ Ինչ վերաբերվում է մոտեցմանը բարեգործության, իր պես լինենք մենք, մարդ բռնել տանք, որ իրան դուր գա։ Ինչ ա իրա ուզածը, ինչ ա իրա երկրում բարեգործություն ա, այն երկրում, որտեղ ինքն ա ապրում։ Դրա մեջ ասում ա, միտե գնացի, դարպասները վատ էր։ Հայկական ժամանակի դարպասները տեսել եք։ Թող գնա հայկական ժամանակի դարպասներով զբաղվի։ Այն ինչ որ Իրանը չի, Իրանը չի։ Իմը չի, Իրանն էլ չի։ Սեփականությունը այդ գործարանի, որը ինքը ուզում ա պետականացնի, Իրանը չի էդի, պետությանն էլ չի, ամենալավ մարդունն էլ չի։ Իմն էլ չի, էդի, այդ գործարանի սեփականատիրոջն ա։ Այո, ու ընդհանրապես մարդու ունեցվածքը, էդի այդ մարդու սեփականությունն ա։ Սեփականազրկենք մարդկանց։ Իրապես գնանք սեփականազրկենք, ինչ ա իրա ուզածը։ Այս ամբողջ պրոցեսի մեջ ինքը ուզում ա բոլորս իրապես լինենք, որ նստենք ու ընդհանրապես ուրիշներին ասելուց առաջ ինքը մի հատ Իրանը թող նայի։ Ասում ա, զանգել եմ, ասել եմ դարպասները բանը, դարպասները լավը չի։ Հա, մի հատ հիշի որտեղ ես դու աշխատել, քո դարպասները հիշի։ Այդ մարդը 100 հատ սարքել ա։ Քաղաքականապես ոնց ուզում ես վերաբերվի, բայց 100 հատ տենց բան ա սարքել։ Բարեկարգել ա, գործ արը, մի անուն դիր։ Ամեն ինչին դնում անուն ա դնում։ Պարոն Կարապետյան, այն մեղադրանքները ա ձեզ ուղղված, որ հավելագրումներ ա արել ՀԵՑ-ը դպրոցների վրա եւ ասում ա պայուսակներ ա այդ հավելագրումը։ Մի մոտապես 6 ամսվա ընթացքում 40 թե 50 մարդ ենք անել աշխատանքից դրա համար։ 30 մարդու հետ կապված եղել ա ծառայողական քննություն։ Վերադարձվել ա ավելի շատ գումար այդ հավելագրումներով պայմանավորված մեր քննության ժամանակ, քան իրենք են արել։ Հիմա չգիտեմ, այս վերջի 4-5 ամիսը աշխատանքային ծանրաբեռնվածությունից ելնելով չեմ ուսումնասիրել, բայց մինչև այդ մեր 6 ամսվա ընթացքում նախորդ տարվա ու իրենց մենք հավելագրումը ավելի շատ էինք գտել։ Հավելագրումը լուծելու միակ ճանապարհը էդի սմարթ հաշվիչներն են։ Դնում ես հաշվիչը, հաշվիչը ավտոմատ ցույց ա տալի բազային։ Այսինքն դուք պնդում եք, որ առանց ՀԵՑ-ի սեփականատերերի իմացությանն են այդ հավելագրումները։ Այսինքն այսօր հավելագրումներ, շատ հավելագրումներ կան։ Այսօր ուրեմն իր իմացությամբ է հավելագրումը արվում։ Եթե իր իմացությամբ է, ուրեմն այդ հավելագրած գումարը գնում է իր տուն։ Դուք տեղյակ չեք եղել, որ Մենք տեղյակ ենք եղել, որ խնդիր կա։ Իհարկե առաջի օրվանից ՀԵՑ-ի ձեռքբերումից մենք տեղյակ ենք եղել այդ խնդրի մասին։ Մի քանի անգամ լրագրողների հետ հանդիպման ժամանակ ես էլ եմ նշել այն ժամանակ, երբ որ կառավարման պրոցեսի մեջ ներգրաված էի։ Ես էլ եմ նշել, որ կա խնդիրներ, մի քանի խնդիրներ կար։ Թեր գրանցում, հավելագրում։ Ինչպես է տեղի ունեցել դա։ Մեկից թեր գրանցել են, մյուսին հավելագրել են։ ՀԵՑ-ը դրանից ոչ մի օգուտ չի ունեցել։ Ունեցել է, թե մեկին թեր գրանցում են, մյուսին հավելագրում են։ Դրա համար գտել ենք սմարթ հաշվիչների համակարգ, որը տարածաշրջանում ունիկալ է։ Ստեղծել ենք գործարան։ Գործարանը այդ սմարթ հաշվիչները մատակարարել է, այս պահին 700,000 մարդ սմարթ հաշվիչներով է ստանում իր էլեկտրականության վճարը։ Այդ պատճառ, այդ դրա արդյունքում կորուստներն են նվազել, հավելագրումներն են։ 300,000 մարդ դեռ սմարթ հաշվիչներով չի ստանում։ Այդ իսկ պատճառով կա հավելագրում։ Գնում ես սմարթ հաշվիչները դնում ես, հավելագրում չի լինում, չես ելնում անպատասխանատու քաղաքական հայտարարություններ անում։ Պարոն Կարապետյան, երեկ նաև խորհրդարանի մեկնարկից առաջ, որ հանդիպում արդեն ֆրակցիայով ունեցել եք, որոշում ունեք արդյոք ում եք առաջադրելու փոխնախագահի պաշտոնի համար եւ հանձնաժողովների նախագահների հետ կապված։ Ընդհանուր այո, այո, ունենք պատկերացում։ Վերջնական որոշումը տեղի կունենա հենց նիստից, ազգային ժողովի նիստից մի քանի ժամ առաջ ընդհանուր խմբակցության հանդիպման, այդպես է պրոցեսը, դրանից հետո հանդես կգանք հայտարարությամբ։ Կան, օրինակ, կա մի քանի դիրքավորված ուղղություններ, որը վերահսկման համար բավական կարևոր է։ Դրանք հնարավոր է մենք վերահսկողության ֆունկցիա ունենալու համար իրանց գործերին հնարավոր է դիտարկենք վերցնել, բայց չեմ ուզում արդեն։ Հանձնաժողովներից առաջնահերթությունը որոնք կլինեն։ Եթե ես այսօր ասեմ հանձնաժողովներից մեր համար առաջնահերթությունը, իրենք այդ հանձնաժողովը կվերցնեն։ Այդ իսկ պատճառով պետիրավականը վերցնեն եւ պաշտպանությունը։ Սկզբից հայտարարել են։ խոսում նման տրամադրություններ։ Եթե հայտարարություն լիներ, եթե հայտարարություն լիներ, կասեմ։ Այնպիսի հանձնաժողովներ պետք է լինի, որ վերահսկի իրանց գործողությունները։ Եվ պարոն Կարապետյան, Ոչ։ Իսկ պարոն Կարապետյան, երեկ նաև վարչապետը անդրադարձավ Լիպարիտ Դրմեյանին կապված ՀԵՑ-ի և կառավարության արբիտրաժի հետ, մեղադրելով, որ ասելով, որ ձեր մարդն է եղել այնտեղ։ Ինչու հիմա հիշեց Դրմեյանին։ Ես չգիտեմ ով է մեր մարդը եղել։ Մեր մարդը մեր հայրենակիցներն են բոլոր։ Բոլոր հայրենակիցները, ովքեր ունեն պատիվ, ովքեր ունեն կամք, իրեն չէ ասելու, բոլորն է, մենք բոլորս իրար համար կարևոր լավ մարդիկ ենք։ Թող անուն չդնի մարդկանց, այդ մարդիկ, յուրաքանչյուր մարդ։ Ես իր մասին առաջի անգամ լսել եմ, երբ որ ինչքան հիշում եմ, հենց նույն երկրի վարչապետը հանդես էր եկել հայտարարությամբ, հա, որ համաձայն չէր, թե այսպիսի բան էր տեղի ունեցել։ Այդ մարդու մասին ես լսել եմ այդ ժամանակ առաջի անգամ, որ մարդը համաձայնություն չի տվել իրավական ապօրինի գործընթացների։ Դե ասում է, պետքա պարզել, հասկանալ ձեր հետ։ Պետքա պարզել, այո, այո, պետքա պարզել այս քննությունները, այս բոլոր քրեական գործերը իրա հետ ինչ կապ ունի, իրա ուղղորդման հետ ինչ կապ, պետքա պարզենք այս բոլորը։ Պետքա պարզենք, թե ինչու է գործ սարքում։ Որ եթե ուսումնասիրություն լինի, իրավաբանները ոչինչ չեն գտնի Կարապետյանների եւ Դրմեյանի հետ։ Կարող են հազարավոր մարդկանց նայել, չգիտեմ, ասենք Հայաստանը փոքր երկիր է, բայց մեր հետ կապված ես առաջի անգամ այդ մարդկանց մասին այդ հետո իհարկե միասնության թևերով ինչքան իմացա, թեկնածու էր, մի քանի անգամ պրոցեսների ժամանակ քաղաքական հանդիպել ենք, ոնց որ չենք խոսել իրենց հետ, առանձնազրույց չենք ունեցել, բայց պարոն Թաթոյանին տեսել եմ, ինքն էլ հետն է եղել։ Պարոն Կարապետյան, դուք ակնարկեց, ասացիք, որ Ադրբեջանի հետ սրել է հարաբերությունները Նիկոլ Փաշինյանը, հավանաբար Արցախի բռնի հայաթափումը եւ օկուպացիան նկատի ունեք, եւ ասացիք, որ հիմա էլ այլ երկրի հետ է սրում հարաբերությունները։ Ինչ եք ակնարկում, նոր պատերազմի մասին եք խոսում? Ոչ, ոչ, ոչ։ Ավելի հակադրությունների խորացում, տնտեսական հակամարտություններ, պետք է լուծումը ուրիշ ձև գտնվի։ Պատերազմ ոչ։ Պատերազմի ժամանակաշրջանը, ինչպես մենք նախընտրական շրջանում ասել ենք, ավարտվել է։ Պատերազմը թևակոխել է այլ փուլ, հակամարտությունը, կներեք։ Դա երկրի ներսում իրենք ունենան ազդեցություն հարևան երկիրը, մարդ բերեն այստեղ, իրենք ունենան տնտեսական ազդեցություն, շատեր այդտեղ եղել հարևան երկրներում ու տեսել եք, թե ինչ տարածաշրջանային տնտեսական ակտիվություն ու ազդեցություններ ունեն հարևան ազգերը։ Չեմ ուզում նշեմ, որպեսզի քաղաքական ինչ-որ միջազգային հարաբերություններին առնչվող պրոբլեմ չառաջանա, բայց կողքի երկրներ, որ այցելել եք տուրիստական նպատակներով, հաստատ տեսել եք, թե թուրքերը, ադրբեջանցիները ինչ խորությամբ են մտել, ինչքան է ներկայությունը, քանի 100,000 մարդ է ապրում արդեն այնտեղ։ Նույն իրավիճակը իրենց պլանավորում են այստեղ։ Հակամարտությունը ունի երկու փուլ։ Առաջի փուլը իրենց հետ հնարավոր է լինի այսպիսի խնդիր, որ իրենք խաղաղության պայմանով սկսեն տնտեսապես, դեմոգրաֆիկ Հայաստանում ներկայություն ունենալ, որը կբերի իրենց մասնակցությանը մեր քաղաքական դաշտում, իրենց ներկայությանը, ազդեցության գոտի ձևավորվի Հայաստանը։ Երկրորդը, ինչ վերաբերում է այն երկրին, որի մասին դուք հարցնում եք, մեր երկրի առևտրաշրջանառության 65% այդ երկրի հետ է։ Շատ լավ է, որ հայկական խանութում, Ֆրանսիայում կա ծիրան, ես ուրախ եմ դրա համար, բայց այդ հայկական խանութի ծիրանի վաճառքը կհերիքի մեր բոլոր գյուղացիներին ապահովելով։ Մարդիկ տաք են, դեռ չեն պատկերացնում։ Կա ուրիշ հետևանքներ։ Խնդիրը այն չէ, որ մեկը ճիշտ է, մեկը սխալ։ Խնդիրը այն է, որ պետք է ունենաս ինքնուրույն երկրի վայել քաղաքականություն, բայց լինես էմոցիոնալ կայուն, կարողանաս պայմանավորվես, որովհետև մենք ինքնիշխան երկիր ենք։ Մենք որևէ մեկը մեզ պարտական չէ, մենք է որևէ մեկին պարտական չենք։ Պետք է կարողանանք ճիշտ հարաբերություններ ձևավորել։ Պարոն Կարապետյան, քանի որ խուզարկությունը ձեզ առաջադրված այդ մեղադրանքի շրջանակում էր, ի վերջո ինչի համար են ձեզ մեղադրում։ Ինչ են ասում իրավաբանները, որովհետև ոչ մի մանրամասն չեն հայտնում։ Կխնդրեի մի քանի մանրամասն ամեն դեպքում ներկայացնել։ Տեսեք, որպեսզի դուք վստահ լինեք, ամեն ամիս ինչ որ բանի մեջ կմեղադրեն։ Խնդիրը մեղադրանքը չէ, անգամ պատկերացում չունեմ։ Երբ որ գնում եմ, արդեն որերորդ անգամ նայում եմ, պատկերացում չկա։ Իրանց խնդիրը սահմանափակելն է քաղաքական օպոնենտին, բայց ուղղակի չեն հասկանում։ Էս մի տարի է ուսումնասիրում են ու չեն հասկանում, որովհետեւ հակառակ էֆեկտ է տալիս։ Իրանք չեն կարա տենց։ Իրանք պետք է իրանց քաղաքականությունը երկրում փոխեն, երկրի կրոնական քաղաքականությունը փոխեն, ընդհանուր երկրին ու մասնավոր սեփականության վերաբերյալ քաղաքականությունը փոխվեն, արտաքին քաղաքական մոտեցումների մեջ հակադրություններից դուրս գան։ Էդի կբերի։ Պարոն Կարապետյան, եղել եք քննչական։ Հրաժարվել եմ, իհարկե, կանչել են։ Չէ, մի քանի անգամ այս ընթացքում եղել է, այդքան էլ հրաժարվել եմ։ Հրաժարվել եք, այսինքն առհասարակ ցուցմունք էլ չեք տվել։ Չէ, դե իմաստ չկա դրանց։ Մի հարց էլ արտահանման կապված, էլի, պարբերաբար իշխանությունն ասում է, որ արտահանման արգելքը Ռուսաստանի Այսինքն, որ դուք հասկանաք, ոչ մեկին դա հետաքրքիր չի։ Իրա ոչ մեկին այս պրոցեսի մեջ դա հետաքրքիր չի, բոլորին հետաքրքիր է քաղաքական պրոցեսներ առաջ տանել։ Արտահանման սահմանափակումների հետ կապված վարչապետը պարբերաբար ասում է, որ քաղաքական ենթատեքստ է, սակայն երեկ միաժամանակ հայտնեց, որ ինքը վաղուց տեղական աճեցվածություն չի ուտում, որակի խնդիրների հետ կապված։ Այստեղ դուք հակասություն չեք տեսնում։ Հիմա ձուկ աճեցնողներն են արդեն մեղավոր։ Տեղական ձուկը շատ որակով ձուկ է, դրա համար է տասնյակ միլիոններով արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն։ Մենք լինելով, պատկերացրեք, ծովին ելք չունեցող երկիր, կարողացել է մեր գործարարը նենց բան հնարի, որ աշխարհի 7-8 ծով էր Ռուսաստանի շուրջը, 7-8 ծով ունեցող Ռուսաստանին, այդքան մեծ լճային պաշար ունեցող Ռուսաստանին ձուկ վաճառի։ Հայ ձեռնարկատերը կարողացել է Հայաստանից լարսով, դժվարությամբ հասցնի այնտեղ ձուկ։ Միլիոններ, տասնյակ միլիոնների։ Այդ մարդկանց մի հատ գնահատանքի խոսք չկա, ասում է ձուկը լավը չի։ Պարոն Կարապետյան, նաև այսօր պարզ դարձավ, որ Դարպասներն էլ լավը չէր, դա դարպասներն էլ լավը չէ։ Պարոն Կարապետյան, նաև այսօր պարզ դարձավ, որ Ալիկ Ալեքսանյանի ժամանակը 2 ամսով երկարացվեց, այս մասը ինչ մեկնաբանություն ունի։ Կանխատեսելի որոշում էր։ Ուղղակի Ալեքսանյանը տրամադրությունը ես գիտեմ, որ շատ բարձր է, ինքը տրամադրված է վերջնական հաղթանակի ու մենք կգնանք վերջնական հաղթանակի։ Իհարկե, որպես ընկեր, ոչ միայն ընկեր, ոչ միայն բարեկամ, գաղափարական ընկեր, մենք մտահոգ ենք մեր ընկերոջ համար, բայց ինքը մտահոգ է, որ մենք արդյունքի հասնենք վերջնական։ Պարոն Կարապետյան, քանի որ համարում եք, որ քաղաքական է այս ձեր շուրջ տեղի ունեցողը, ամեն դեպքում, եթե որոշեն ձեզ կալանքի հարցով խորհրդարանում ներկայացնել միջնորդություն եւ որոշում կայացնել այդ մասով, դուք ինչպես եք պատկերացնում արդեն ձեր հետագա գործունեությունը, եթե կալանքի հարց առաջանա, ձեր թիմը ինչպես է անելու խորհրդարանում, դուք ունեք այս մասով ինչ որ ծրագրեր արդեն։ Ուզում ենք 4 անգամ անեն։ Դա կլինի աննախադեպ իրավիճակ, երբ երկրորդ ուժի, հիմնական ընդդիմադիր ուժի առաջին համարին փորձում են սահմանափակել ու բոլորն էլ գիտեն ինչ նպատակներով, քաղաքական նպատակներով։ Ուզում են մի անգամ, երկու անգամ, երեք անգամ կալանավորեն, ինչ ուզում են թող անեն, դա չի ազդելու, հակառակը ազդելու։ Պարոն Կարապետյան, օգոստոս 2-ի նիստին ներկա լինելու եք։ Այո։ Իսկ Եթե անգամ ասում են կաթողիկոսի ներկայությունը չեն ապահովելու, նույնիսկ այդ պայմաններում կգնաք։ Մենք կհանդիպենք, եթե հնարավորություն ունենանք վեհափառի հետ այդ օրը, եթե հնարավորություն լինի, ուրախ կլինենք, հանդիպենք վեհափառի հետ։ Իսկ ինչպես եք մեկնաբանում, որ կաթողիկոսին չեն հրավիրում ազգային ժողովի կանոնակարգի համաձայն նիստին։ Արդեն մեկնաբանությունը ամբողջությամբ պարզ է։ Մեր եկեղեցու սահմանադրությամբ գրված է, որ կաթողիկոսը պետք է լինի այնտեղ։ Կաթողիկոսը ընտրվում է հատուկ ձևաչափով, որը ունիկալ է աշխարհի եկեղեցիների մեջ, բոլոր եկեղեցիներում։ Կաթողիկոսին ընտրում է միայն կրոնական առաջնորդները։ Գրեթե բոլոր հայկական եկեղեցում կաթողիկոսին ընտրում է ամբողջ հայությունը, ամեն 15,000 մարդուց մեկը, ու այդ պատճառով ինքը ունի լեգիտիմ իրավունք, նա մեր վեհափառն է, ու մի քաղաքական գործիչ իրավունք չունի խառնվելու կաթողիկոսի կամ ընդհանրապես եկեղեցու գործերին, եկեղեցու իրավունքներին։ Կներեք, հիմա երբ որ օրինակ ուժեղ Հայաստանը լինի այնտեղ ներկա, արդյոք չի լեգիտիմացնում իշխանության այն որոշումը, որ կաթողիկոսն այնտեղ անելիք չուներ։ Ոչ։ Իսկ մարտավարությունը, պարոն Կարապետյան, հիմա խորհրդարանի նախագահ են ընտրելու, փոխնախագահներ, հարց ու պատասխան, ելույթներ, թե բոյկոտելու եք այդ մասով, ձեր Դրանք արդեն ընթացքում, երևի այսօր էլ սահմանափակվենք այսքանով, դրանք արդեն ընթացքում տեղակ կպահենք։ Իսկ քվեարկելու եք կողմ թե ոչ, օրինակ ազգային ժողովի նախագահի թեկնածությանը։ Ընթացք իրենց կողմից առաջադրված Թուրքիայում կրթություն ստացած ու այդ կրթության մասին տեղեկատվությունը կեղծած մարդու, որ բաց էի բաց Ալիկ Ալեքսանյանը նույն ձեր ասած դուրս եկավ հարցնում, ասում է դուք սովորել եք Սաբանջի համալսարանում։ Չի ասում, ասում է դուք սովորել եք Թուրքիայում։ Այո, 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 հեսա կպատասխանեմ այդ հարցին։ Դուք ուսում եք ստացել Թուրքիայում։ Մարդը մյուս օրը դուրս է գալիս, ասում է ես ուսում չեմ ստացել, բոլորից աչքին նայելով։ Ալիկ Ալեքսանյանը ապացույցն է ներկայացնում։ Դրանից հետո նա դուրս է գալիս, ասում է դա fellowship է։ Ճիշտ է բառացի։ Ուսումնասիրություն։ Ուսումնասիրությունը հայերեն, հայերեն բառարանով։ Երբ որ մենք նայում ենք, բացում ենք հայերեն, հայերեն բառարանը, ուսումնասիրությունը, հոմանիշը սովորելն է։ Այդ մարդը գնացել է դաս է ստացել թուրքերից ու դրա մասին ամենավտանգավորը չի ասեմ ես։ Եթե այլ թեկնածու լինի, թող բերեն նայենք։ Չի ասել, ինչ է նկատում, որտեղ կենսագրականում միշտ այդ դրվագը նշված է եղել, այսինքն ձեր թիմակիցը ինչ որ ոչ, մեր թիմակիցը այդ օրը հայտարարությունից հետո նա ասաց, որ ես երբեք չեմ սովորել Թուրքիայում։ Բանը այդ անձը, ում իրենք առաջադրում են ազգային ժողովի նախագահ։ Նույն օրը կարող եք նայել։ Իսկ Արամ Վարդևանյանն է լինելու ազգային ժողովի փոխնախագահի ձեր։ Դա արդեն խոսենք։ Շատ լավ, լավ որ։